Jetzt geht er mir am Posten. Du, David, so, David. David. Արթուր Քարտաշյանը ձախեզրից մտավ Տուգանայի հրապարակ եւ ցածրից գդակն ուղարկեց Շիրակի դարպասը։ Փյունիկցիները փորձում են չեղկել Շիրակ 2-ի պաշտպանությունը։ Աջեզրից մտում է Տուգանայի հրապարակ, հարված եւ հաշիվը դառնում է 3-0։ Հաշիվը դառնում է 3-0, գոլի եղինակ է դառնում Հովանես Փափազյանը։ Արագությունները շատ մեծ չեն, բայց տեսնում եք խաղը բավականին տեմպային է գրում է Շիրակ 2-ը։ Լավ փոխանցում Արամ Մուրադյան։ Հաշիվը դառնում է 3-1։ Մուրադյան ցույց է տալիս բարձր կարգը 53-րդ րոպե 1-3։ Ահա այսպես արագ փոխվում է ֆուտբոլային գոլային համայնապատկերը։ Ստանում է գնդակը, աստում է Շիրակի ֆուտբոլիստից Դորիս թիմի ավակին, հարված եւ դարպասապահը։ Բայց տեսեք, հասավ գնդակին Սամվել Խաչիկյանը, որը փոխել է իր դիրքը, աջեզրային հարձակվողի գոտում է, հարված Արմեն Միքայելյանն էր ուղարկում է գնդակը ձախ եզրային գոտի, շատ վտանգավոր իրավիճակ է, փողացում հետ։ Տեսեք ինչպես է խաղում Փյունիկ 2-ը, հարված եւ հաշիվը դառնում է 4-1։ 20 համարի մարզահագուստով Նորիկ Մկրտչյանն էր։ Հիմա Տուգանայինը պետք է իրացնեն Շիրակ 2-ի ֆուտբոլիստերը, տեսնենք բարձրից փողացում եւ գնդակը հայտնվում է հյուրերի դարպասում, հրաշալի։ Ուղղակի շատ գեղեցիկ գոլի եղինակ է դարձում Շիրակցիները։ Երկրորդ խաղակեսի 24-րդ րոպեին Շիրակ 2-ն ունի ներուժ խաղալու եւ պարտավոր է։ Եվ 5-րդ գնդակը հայտնվում մեր թիմի դարպասում։ 5-րդ գնդակը։ Սա հարված է, թե փոխանցում։ Ամենայն դեպս շատ վտանգավոր է, դե պետք է հարվածել դեպի դարպասը։ Տեսեք ինչ անում հիմա Թումբարյանը։ Եվ հիանալի ցածկով փրկում է դրությունը Հովանես Ավակյանը, բայց գտակը շարունակում է մնալ Երևանցիների մոտ, հարվածը վտակավոր էր, բայց բարձր։ Եվ այստեղ է լսվում է մրցավարի Սուլիչի ձայնը, հանդիպումն ավարտած է։